Գրียական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով ճաստական տվյալներ են ձերկվել, որ երկու տղամարդ առանձնապես խոշոր չափերի հապշտակություն կատարելու նախնական դիտavorությամբ համազանյութական գալով Միմյանց հետ սեպտեմբերի 27-ին ᱥանձազերծված պատերազմի հետևանքով տարհանված եւ Հայաստանում գտնվող Արցախի հանրապետության 3 քաղաքացուներ կանալով որպես ոստիկանության 6-րդ վարչության աշխատակից և փող վարչապետի օգնական Փախստականների համար նախատեսված համապատասխան ծրագրի շրջանակերوں նրանց բնակարան հատկացնելու գործընթացը կազմակերպելու նպատակով մուտումներ կատարելու և այլ խնդիրներ ղեկավարելու պատրվակով կերծ վճարային փաստաթղթեր դրամադրելու և կերծ սեփականության վկայականներ ներկայացնելու եղանակով ճարաշահել են նրանց վստահությունը և Արցախի քաղաքացիներից մեկից պահանջել են 6 միլիոն դրամ, ստացել 3.8 միլիոն դրամ։ Մյուսից պահանջելու ստացել են 3 միլիոն դրամ։ Իսկ երրորդից պահանջել են 4.4750000 դրամ եւ 1000 դոլար, սակայն հանցագործությունն ավարտին չեն հասցրել, քանի որ Արցախի քաղաքացին չի վստահել նրանց։ Դեպքերի արդիվ կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում տղամարդկանցից մեկը հայտնաբերվել բերմանը ենթարկվել ու ձերբակալվել։ Հարուցված քրեական գործն ուղարկվել է քննչական կոմիտե։ Դիմում ենք Արցախից Հայաստան տարանանված մեր հայրենակիցներին։ Վստահ եք բացարձ պես պատկան մարմիններին իսկ այլ անձանցից նման առաջարկություններ ստանալու դեպքում անմիջապես դիմեք իրավապահներին ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ, մեջ մտած դատավճրով